Ես դատավոր գիտեմ, որը քրեական ենթամշակույթ կրող է եւ ինքը ամեն օր կապեր ունի քրեական հեղինակությունների հետ։ Եւ ինքը չի էլ թաքցնում։ Եւ ինքը ամենացանկալի եւ ամենակարևոր ուրեմն դատավորներից է եւ դատական դատավորների միությունը հատուկ հայտարարություններ անում այդ դատավորի համար։ Մենք ընդհանրապես նաև քրեական այսպես ենթամշակույթի վերաբերյալ օրենք ընդունեցինք նախորդ գումարման ազգային ժողովում, որի գլխավոր հեղինակներից մեկն եմ եւ ջատագովներից մեկն եմ, եւ հիմա մեր իրականության մեջ գողերն ու գողական աշխարհի ներկայացուցիչները վխտում են։ Հիմա էլ արդեն նոր տենդենցիա, այո, բանը հասել է նրան, որ նրանք արդեն սողոսկել են քաղաքականություն։ Եւ եթե Փարաքյարի այս համայնքապետի հետ կապված մի քիչ ավելի մանրամասն կարողանանք խորամուխ լինել, այդտեղ ամբողջ քրեական պատմություններ են եւ քրեական ենթամշակույթի երևույթներ են, որոնք ամեն ինչ հանգեցրել են սրան։ Մենք հիմա ինչ ուզում ենք, այս քրեականներին հետ բերենք, մտցնենք քաղաքականություն։ Մի անգամ էս տեսել ենք։